Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Ազգային ժողովի հերթական նիստը սկսվեց բոյկոտի հայտարարություններով, ընդդիմադիր ֆրակցիաների դիմում արտահերթ նիստ գումարելու վերաբերյալ տեխնիկական խնդիրներով երեք չեր քննարկվել, և այսօր 9 շամբողոքի պատիվ ունեմ և Հայաստան Դաշին կլքեցին դահլիճը։ Ներքաղաքական և արտաքին քաղաքական թեմաներ քննարկեն քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարոյան։ Ձեզ։ Ինչ գործընթացներ են տեղի ունենում ներքաղաքական դաշտում արտաքին մարտահրավերների և իրադարձությունների ֆոնին։ Ներքաղաքական դաշտը տվյալ դեպքում դուք խորհրդարանական ընդդիմության մասին եք երևի նշում։ Խորհրդարանական ընդդիմությունը, ինչպես մենք տեսել ենք վերջին մեկ տարվա ընթացքում, այդպես էլ որևէ ծրագիր, որևէ Հայաստանի զարգացման հետ կապված, Հայաստանի այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու հետ կապված որևէ ծրագիր չունի, և դրա ապացույցը մենք տեսել ենք այս վերջի բոլոր ամիսներին։ Միակ կարճելու տեղ է այդ արտահերթ խորհրդանական ընտրությունն էր, որը ժամանակային ինչ-որ ինտերվալ էր ստեղծում և ինչ-որ պատրանք էր ստեղծում, իբրև թե դրա արդյունքում հնարավոր է ինչ-որ փոփոխություններ մտցնել կամ իրենք կարող են կառավարման լծակների իրենց ձեռքը վերցնել և այլն, բայց այդ ուրեմն կես տարի առաջ տեղ ունեցած այդ ընտրությունները ցույց տվեցին, որ դա այդպես էլ դա ընդհանրապես իրականության հետ կապ չունի, և դրանից հետո արդեն ներկայացնելու ոչինչ էլ չունեն իրենք։ Կա քաղաքական դաշտում կա այդպիսի կարծիք, որ նման իրավիճակում լավագույն լուծումը կարող էր լինել, որ իրենք մանդատները վայր դնեին, բայց բնականաբար իրենք երբեք այդ քայլին չեն գնա, և սին էին այդ պատրանքները, նույն այդ 6 ամսվա ընթացքում, որ այդպիսի գործընթացներ կլիներ, որովհետև իրենք դողում են իրենց ստատուսի համար, իրենց կարգավիճակի, և ընդհանրապես հանրության մոտ ինչ-որ ներկայանալի կերպար ստեղծելու հետ կապված հայկական քաղաքական դասին դա շատ բնորոշ երևույթ է, և այդտեղ սպասել, որ ինչ-որ սկզբունքային կամային ինչ-որ վարք կցուցաբերեն, կոլեկտիվ վարք կցուցաբերեն, չկա այդպիսի բան, նախադրյալներ չկան։ Եվ դրա համար էլ այն ինչ որ հիմա դուք նշում եք, այդ քաղաքականության չգոյությունն է ընդամենը։ Հիմա ինչ որ ակցիա են երևի իրականացնում, ենթադրենք բոյկոտում են կամ վաղամիսօր կարող չբոյկոտեն կամ վերադառնան կամ ինչ որ անպագորգոր հայտարարություններ անեն եւ այլն, բայց մեր իրականության հետ դա որևէ աղրս չունի, մեր իրականության մեջ որևէ փոփոխություն չի բերում, չի մտցնում, և կարելի ասել հանրությունը երևի թե համակերպվել է այդ իրավիճակին, և հույս էլ չի կապում ընդհանրապես այդ նման կարգի ուժեր, միավորներ ասածից։ Սա է ընդհանուր առմամբ կատարվում։ Պարլամենտը Հայաստանի քաղաքական խնդիրների հետ գրեթե կապ չունի արդեն։ Այս ունիքում անվտանգային խնդիրներն են սրվում, մենք տեսնում ենք, որ հակառակորդը առաջ խաղացման տարբեր փորձեր է անում, դիրքեր է վերցնում, անցակետեր է տեղադրում, ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Դա նույնպես իմ կարծիքով բնականոն զարգացումներ են, որքան էլ մեր համար սուր է այդ իրավիճակը և մեր անվտանգային խնդիրներն են ընկած, բայց մենք պետք է կարողանանք նայել իրենց դիտանկյունից, թուրքական աչքերով եթե նայենք, մենք կհասկանանք, որ նման կարգի պատերազմից հետո ըստեյության իրենք խնդիրներ ունեին շատ ավելի կարևոր ռազմավարական ուրեմն հարցեր լուծել։ Դա առաջի հերթին Ադրբեջանի և Թուրքիայի ուղիղ կապը ապահովելն է։ Դա ստրատեգիական նպատակ է, և սպասել, որ իրենք կանգ կառնեին անցած տարվա այդ պատերազմից հետո, անտեղի ասենք սպասումներ էին։ Դա հայկական քաղաքական ուրեմն արատներից մեկն է։ Ջայլամային քաղաքական։ Դե հա, երբեմն ինձ ասում են այդ պացիֆիստական, խաղաղասիրական և այլն լավ գաղափարներ են և այլն, բայց պետք է հասկանանք, որ ներկա կառավարողները այլ տեղից կարճելու ուրեմն գաղափարական հենքեր էլ չունեն, չէ՞, ինչից կարճեն։ Ստիպված են կարճում այդ խաղաղասիրությունից, պացիֆիզմից, որպեսզի մեկնաբանեն տրամաբանություն տան, բայց մի ակնհայտ է, որ չեն կարողանում որևէ կառավարում իրականացնել, չեն կարողանում արտաքին քաղաքական խնդիրներ լուծել։ Այս ամեն ինչ ակնհայտ է, և այդ ակնհայտությունն է, որ ստիպում է գնալ այդ ճանապարհով, այսպես ասած խաղաղասիրական, որովհետև արտաքին պարտադրանքներ էլ կան, այդ պարտադրանքները վերաբերում են հենց ուրեմն կոմունիկացիաների բացմանը, այդ ուրեմն տարբեր տեսակի ուրեմն աշխարհակաղակական այդ կենտրոնների հետ հարաբերությունների
սլակների ուղմանը եւ այդ դրատակից դուրս գալ չեն կարողանում, ինչպես մեկնաբանեն դա։ Իշխանությունները ասում են, որ դեմարկացիան ու դեմլիմիտացիան կլուծի խնդիրը եւ որ սահմանները պաշտպանված կլինեն։ Որքանով է իրատեսական համարում իշխանության այս հայտարությունները։ Դե, դա հերթական խապկանքն է։ Իրենց խապկանքն է, մենք պետք է հասկանանք հիմա դրա իրենք իսկապես այդ խապկանքի մեջ են, իսկապես գիտակցում են, որ դա հարցի լուծում է, թե պարզապես ներկայացում են իմիտացիա են անում եւ դա էլի ինչ որ տրամաբանություն են փորձում հաղորդել տեղի ունեցող գործընթացներին։ Այս դեպքում ասենք հիմա սпасել, որ այդ քաղաքական գծով ինչ որ որևէ որակ կապահովի, որևէ արդյունք կապահովի, ինչ որ դրական բան կլինի, դա տեղին չէ։ Ադրբեջանը անում է այն, ինչ որ անում էր ամիսներ առաջ, մենք տեսանք Սև լճերի այդ շրջանի ուրեմն գրավման այդ պատմությունը մայիս ամսին, մենք տեսանք, թե ինչպես նա մարսեց դա, և հայկական կողմը ընդհանրապես կարողացավ այս վերջի 1-2 ամիսներին մեկնաբանել, թե իբրև այդ խնդիրը կլուծվի առաջկայում, երբ որ դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթաց տեղի կունենա և կապացուցվի, որ դա հայկական տարածքներ են և կվերադարձվեն Հայաստանին։ Այսինքն այդ սեփական անզորությունը հիմա մենք տեսանք, որ բայց դրանով կանգ չառան, չէ՞, թուրքական կողմերը, ես հիմա ընդհանրապես թուրքերը կանգ չառան, պաշտոնական Բաքուն կամ Ալիևը հստակ հասկացավ, որ դա շատ լավ ճանապարհ է եւ այնպես էլ չէ, որ իրենք նախկինում էլ չգիտեին, հիմա էլ գիտեն, որ կարող են հանգիստ առաջ գալ եւ դա վիճարկելի տարածք համարել, այդ վիճարկելի տարածքը փորձել մեկնաբանել հետագայում ինչ որ սահմանագծման կամ սահմանազատման գործընթացներով, բայց շարունակել մաս-մաս, ուրեմն կտորներ պոկել, նաև Հայաստանում իրավիճակը, քաղաքական իրավիճակը թեժացնել եւ անդադ ուրեմն պահել կրնկի տակ հայկական կողմին եւ քաղաքականություն իրացնել, այդ քաղաքականություն իրացնելը նկատի ունեմ աշխարհական տարբեր կենտրոնների այդ քաղաքականություն իրացնել, որովհետեւ բնականաբար հայկական կողմը անզոր այս մտածողությամբ շարժվելով անզոր է գտնվում, դիմում է ռուսական կողմին, ռուսական կողմի ուրեմն գործոնը Ռուսաստանի ներգրավվածությունը եւ հետաքրքրվածությունը այս լարվածություններին որքանով է։ Մենք մի բան կարող ենք, չէ՞, արձանագրել, որ այս տեղաշարժերը, որ տեղի ունեցան վերջին 1 տարվա ընթացքում, պատերազմի եւ դրանից հետո ռուսական կողմը նույնպես որոշակի չափով ուրեմն շահաբաժիններ ձեռք բերեց։ Ի Ադրբեջանում իր ռազմական ներկայությունը կա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, տեղադրվում են ուրեմն ռուսական խաղապահ զորամիավորումներ, ռուսական դրոշներ են բարձրացվում, դրանք հենց այնպես բաներ չեն, դրանք գործոններ են, որոնք շահային դաշտում են արդեն, ռուսական շահը մտել է Հարավային Կովկասում, շատ ամուր մտել է, այդ խրվել է եւ իր թևերն է սփռում, այդ շահաբաժինները շատ մեծ են, այդ թվում նաեւ թուրքերի հետ այդ Աղդամում ինչ որ կենտրոնը, համատեղ կենտրոնը վերահսկման եւ այլն, այդ դրա անգամ Ադրբեջանում կա ուրեմն այդ հարցին այլ կերպ նայողներ էլ կան, որ գտնում են, որ ներկայիս Ադրբեջանում արդեն մի քանի ռազմական կոնտինգենտ է ներկա գտնվում, իրենք համարում են, որ ուրեմն Ղարաբաղը իրենց տարածքն է, բայց հայկական զինուժ կա այնտեղ, հայկական զինուժ են համարում իրենց տարածքում, ռուսական զինուժ են համարում, թուրքական զինուժ են համարում իրենց տարածքում, եւ բացի իրենց ադրբեջանականից էլ չասած, որ կա նաեւ այդ ահաբեկիչների զորաջոկատներ լինելույթյան հետ կապված կասկած։ Հիմա բնականաբար այնպես չի, որ Ադրբեջանը չի խրվել այս իրավիճակում, Ռուսաստանը ըստ էության հիմնավորապես ձեռք է բերել որոշակի իրավունքներ եւ ներկա է գտնվում արդեն ոչ միայն բուն, ասենք Ղարաբաղի, Արցախի եւ Ադրբեջանի շփման գծի երկայնքով, այլ նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ այս տեսանկյունից ինքը կարողանում է իր շահերը անընդհատ իրացնել, այսինքն մշտապես կապի մեջ է պաշտոնական Երևանի հետ եւ պաշտոնական Բաքվի հետ, ըստ էության երկուսն էլ ինչ որ խնդիրներ լուծելու համար դիմում են իրան, իսկ ինքը դրանից բնականաբար օգտվում է, իր ռազմական կոնտինգենտի հետ կապված, օգտվում է տարբեր անգամ ստվերային գործարքներ
իրականացնելու հետ կապված, եթե նախկինում ինչ-որ գործարքներ կատարվել են, դա արդեն հանցավոր համագործակցություն է, չէ, եթե ստվերային են այդ ամեն ինչը, այդ հանցավոր համագործակցությունը միշտ մոտեցնում է կողմերին, որովհետև այդ դրանից դուրս գալը արդեն մի քիչ վտանգավոր է դառնում, այդ ես նորից կկրկնեմ այդ բանը, Դամոկլյան սուրը դա, եւ այդ Դամոկլյան սուրը կախված է մնում այդ ընդհանուր համագործակցությունը արդեն հնարություն է տալիս նաեւ շարունակել խորացնել երբեմն այդ հանցավոր համագործակցությունը այն աշյանի, որ դրանք ուղված են լինում շատ ավելի մեծ շահերի, տվյալ դեպքում մեր շահերի ոչնչացման դեմ։ Հիմա սպասել, որ ուրեմն ռուսական կողմը իր շահերը մի կողմ պիտի դնի և հայկական շահերը պաշտպանի, դրա կարիքը չկա, ընդհակառակը նա ճանապարհ է տեսնում, որ այն ինչ որ կատարվում է Ալիևը, գտել է այդ բանաձևը, գտել է այն ձևը, մեխանիզմը ստիպելու Հայաստանին կամ ինչ որ փաստի առաջ կանգնեցնելու Հայաստանին, բայց գտել է նաև ձև, որ այդ ժամանակ Ռուսաստանի հետ ինչպես երկխոսի, ինչպես փորձի ռուսական կողմի հետ համաձայնության գալ, ինչ որ առումով առևտրի ուրեմն դաշտ բերել։ Իսկ ալյուժային կենտրոնները այդ առևտրում չեն մասնակցում։ Տեսանք, որ Միջանցկի այդ թեման Իրանը կարծես թե փակեց, արդյոք այն նորից կբացվի թե ոչ, թե ինչ ձևաչափով կբացվի։ Վարչապետը հայտարարեց, որ այդ Գորիս Կապան և Կապան ճակատային հատվածի այդ զիջումները պայմանավորված են նաև Զանգեզուրի միջանցքով։ Բնականաբար աշխարհական մյուս ուժերը, ուրեմն իրեն շահերից ելնելով, խնդիր են տեսնում և մենք հասկանում ենք, որ ես մի քանի անգամ նշել եմ, նորից նշեմ, Հարավային Կովկասում երկրորդ այդ Ղարաբաղյան պատերազմից հետո հաստատվել է Թուրքիայի և Ռուսաստանի հավասարակշռությունը, ուժային բալանսը, ուժային ներկայությունը, բայց դա աշխարհակաղակական բալանս չէ, դա ընդհանրապես երկու տերությունների բալանսը, այնպես ինչպես 100 տարի առաջ Մոսկվայի և Կարսի պայմանագրերով այդ երկու պետությունները իրենց բալանսը բերեցին և փորձեցին պարտադրել դա աշխարհակաղակական այլ կենտրոնների, 100 տարի առաջ ստացվեց դա, հիմա իրենք հենց այդ փորձը ունենալով շարունակում են հենց դա անել ներկայումս, իրենք հասկանում են, որ այս բալանսը անընդունելի է մյուս աշխարհական կենտրոնների համար, Իրանի համար, Արևմուտքի համար, հատկապես Ֆրանսիան ենք տեսնում ինչքան ակտիվ է, Ամերիկայի Միացյալ Նահանգները նույնպես շատ ակտիվ են, բայց իրենք խնդիր ունեն սա այս բալանսը պարտադրելով, համոզելով կամ փաստի առաջ կանգնեցնելով դարձնել աշխարհական բալանս, հավասարակշռություն, սրա այդ համաձայն չեն։ Հիմա այդ քաղաքականությունը արդեն իրացնելու ժամանակ իրենք փորձում էին, ասենք նույն Զանգեզուրի միջանցքի խնդիր լուծել Մեղրիի հետ կապված, Իրանը ըստ էության իսկապես կարողացավ դրա դեմ նառնել, զորքերը սահման մոտեցնելով եւ այլն, բայց իրենք քնած չեն, սպասել, որ դրա իրենք կանգ առնեն, այս է հայկական ամենամեծ արատը, որ թվում է, թե հնարավոր է թուրքերը երբևէ կանգ առնեն, բնականաբար Մեղրիով չի ստացվի, կփորձենք Սիսիանով, կփորձենք այլ Վայոց ձորով եւ այլն, հիմա իրենք ինչ են անում, իրենք հերթական անգամ նման կարգի ուրեմն խնդիրներ են իրենց առաջ դնում, լուծում տարածքների մաս-մաս, ուրեմն առաջ գալով մաս-մաս գրավման, դրա արդյունքում քաղաքական հարաբերություններ կառուցելով կամ նոր հարաբերություններ ստեղծելով աշխարհական այլ ուժերի հետ, չէ՞ որ նման դեպքերում, ասենք մենք տեսանք, ԵԱԿ Մինսկի խումբը փորձում է ակտիվություն ցուցաբերել դրա դեմ առնելու համար, համախաղակները կոչ են անում կոնկրետ քայլեր իրավիճակի դեեսկալացիայի համար, սակայն այդ կոչերից դեն ինչ առարկայական քայլեր է արվում, սա է խնդիրը, որտեղ ես հաճախ եմ լսում քաղաքական տարբեր ուժերից, այն հայտնի Բենդերի ֆիլմի նման Արևմուտքը Զապդնան պամոժուտ, ինչ անում, մենք հասկանանք, տեսնենք ինչը հնարավոր անել, ինչ են անում առարկայական քայլեր, որովհետև այդ հայտարությունները մենք տեսնում ենք, հայտարությունները գործուն չեն, Ալիևը զենքով ապացուցեց, որ գալիս եմ, վերցնում եմ, տեր եմ լինում, պարտադրում եմ։ Դե հիմա տեղում ըստ էության Ալիևը շատ ավելի քաղաքական վարք է ցուցաբերում, քան Հայաստանը, չէ՞, որովհետև Հայաստանի նույն խաղաղասիրական վարքը համընկնում է Արևմուտքի ընդհանրը կոչերի հետ և ոչ ավելին, գործնական դաշտում ըստ էության մենք տեսնում ենք, որ Հայաստանի ղեկավարությունն է անընդունակ, անճար, անզոր
որևէ խնդիր լուծելու, եթե մենք սպասում ենք ինչ-որ այլ կարգի աջակցություն կամ միջամտություն, մենք մեր վարքն էլ պիտի կարողանանք համապատասխանեցնենք ժամանակներին, ոչ թե անենք այն ինչ, մենք անում ենք հենց նույն այն վարքը և ստիպված այդպիսի կոչերի խնդիր է առաջանում, դրանից ավելի ինչ սպասենք, մեր խնդիրները մենք պետք է լուծենք, այդ է կարևոր, որ դու պետք է հասկանաս, որ ոչ մեկ քեզ չի օգնի, եթե դու չամրանաս, այդ ժամանակ քեզ կմտածեն աջակցել, թե չէ։ Բնականաբար, հիմա երբեմն հարց են տալիս, բալավ, ինչ պետք է աներ Հայաստանը, որ չի անում, չէ, ամենատրամաբանական, ես ասենք, կան քայլեր, որոնք անբեկանելիորեն մեր դիրքերը կամրացնեն։ Առաջերդին մարտական զենքի իրավունքը պետք է քաղաքացիների իրավունքը դառնա։ Մարտական զենքի իրավունքի հետ կապված մենք տարիներ շարունակ խոսում ենք հատկապես սահմանամերժ շրջաններում, առաջնահերթորեն սահմանամերժ, բայց դա էլ հարցի լուծումը չի։ Ընդհանրապես մարտական զենքի իրավունքը պետք է ճանաչելի, ուրեմն այդ առանձնահատկությունը տրվի քաղաքացիներին, այնպես ինչպես Իսրայելում է, այնպես ինչպես Շվեյցարիայում է, բազում երկրներ կան, չէ, շատ երկրներ կան, և որտեղ իրական ժողովրդավարությունը այդպես է պահպանվում, ժողովրդավարությունը զենքով է ամրագրվում, ամրապնդվում, քաղաքացիների զենքի իրավունքով է։ Բայց երբ մենք ունենք այսպիսի ներքաղաքական դաշտ, երբ գիտենք, որ այդ բևեռացվածությունը գրում, արդյոք դա ավելի լուրջ բախումների չի բերի։ Ոչ, այդպիսի բախումների չի բերի, որովհետև զենքի, մարտական զենքի իրավունքը, երբ որ բոլորին է տրվում, այդ բախում ասած ընդհանրապես մի դեպքով միանգամից բոլորի, ուրեմն բոլորը կլռեն մի դեպքից հետո, որովհետև կհասկանան, եթե դու զենք կարող ես կիրառել, դիմացին դել նույնպես զենք կարող է կիրառել, դուք լսել եք երբևէ Շվեյցարիայում ինչ որ մարդիկ իրար կոտորում են, ամենազինված երկիրն է, զինված հանրությունն է։ Բայց Շվեյցարիան ունի ինստիտուտներ, մենք չունենք ինստիտուտներ։ Բայց այդ մենք ինստիտուտները ոչինչ, ինչ ինստիտուտ են կառուցել միջև հիմա, որ բան։ Մենք հիմա դուք որ ասում եք ինստիտուտներ, ինչի ուրիշ ինստիտուտներ ունենք, ես մեկը չունենք։ Հենց դա է ինստիտուտ, զենք քաղաքացիական, քաղաքացիների կողմից զենքի իրավունքը ինքը բալանս է բերելու, ինքը հավասարակշռություն է բերելու և թույլ չի տալու անգամ շատ հանցավոր գործնություններ, որոնք ներկայումս կան, որովհետև ինչ են այդ ամեն ինչը տեղի ունենում, մենք տեսանք, չէ՞ վերջի կրիմինալ դեպքերը, ում կողմից էր զենքը ստացել այդ նախկին պատգամավորը և այլն, հիշում եք այդ զենքը, որ գիտեք 4 զոհ է եղավ, կրիմինալի և նախկին է ինչ-որ պատգամավորի հետ կապված մի քանի օր առաջ, այդ պարզվեց զենքը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն է, չէ, տվել, այսինքն կա հանրության ինչ-որ մի X մաս, որը զինված է և օրինական զենքով է զինված, իսկ հանրությունը զինված չի, չէ, հիմա եթե միակողմանի այդեղ կրիմինալը կարող է և գիտի ինչպես այդ զենքը ստանալ, որտեղից ստանալ, վերջի 10-20 տարվա ընթացքում քրեոլիգարխան այդ հնարավորությունը տալիս էր, մենակ Անդրանիկ Մարգարյանը ես իմ քանի հատ ատրճանակեր չէ նվիրել, հարյուրավոր թե հազարավոր քանակի, որ հիմա քրեոլիգարխան ինչպես էր զինված, զինված էր այդ օրինական ճանապարհով, կառավարությունից գնելով և այլն և այլն, անօրինական ձևով գնելով, կոռուպցիայի միջոցով, հիմա ես ուզում եմ ասել, այս միակողմանի զինվածությունը, երբ որ կրիմինալը ունի, բալանսը չլինի, որ ամբողջ քաղաքացիները այդ բան զինեցինք, իսկ հաջորդ քայլը բալանսի բերեցինք, զինվեցինք բոլորը, զինված հանրությունների հետ խաղանելը, լինի դա ներքին թշնամի թե արտաքին թշնամի, խաղը պարզ չի, հենց այդ է սահմանապահ համայնքները, որ դուք նշում եք, սահմանապահ համայնքներում այսօր իսկապես մարդիկ ասում են, դուք մեզ որևէ ձևով անվտանգային խնդիրը չեք լուծում, բայց մեզ չեք պաշտպանում, բայց նաև զրկում եք սեփական ուժերով պաշտպանում, զրկում եք, մենք այդ խնդիրները կլուծենք, և Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ընթացքում էլ, չէ, մենք տեսանք, որ քաղաքացիները հույսը դրել էին, ԼՂՀ բնակիչները իրենց հույսը դրել էին նույն բանակային միավորումների ժամանակ, բայց պատերազմի վերջում արդեն կարմիր շուկայի և այլ մարտերի ժամանակ նույն գյուղական համայնքները կարողացան ինքնակազմակերպել և այդ զենքի միջոցով կանոնավոր բանակին ահագին մեծ աջակցություն տալ, դա մոբը չի, մոբի խնդիրը չի, խնդիրը տվյալ համայնքի պաշտպանական համակարգի մաս դառնալն է, երբ որ ուրեմն այդ բնակվող, այդտեղ բնակվող քաղաքացիները շատ լավ գիտեն իրենց ընտանիքի անդամները իրենց հետ են, ինչ անվտանգային խնդիրներ կա և իրենք են շագրգված, տարածքներին շատ լավ ծանոթ են և լրացուցիչ զինուժ է դառնում այդ խնդիրները, այսօր էլ մենք երբ որ նշում ենք սահմանային այդ
իրադարձությունները, բնականաբար սահմանում այդ սահմանամերձ գյուղերի բնակիչները շատ ավելի լավ ծանոթ են թե իր տեղանքին, թե իրավիճակին եւ թե ավելի անվտանգային խնդիրների տեսանկյունից ավելի են շահագրգռված հարցը լուծել ինքնապաշտպանության միջոցով. Մենք պիտի հասկանանք, որ ինքնապաշտպանությունը դա մեխանիզմ է. Պետք է դրան մատների արանքով չնայել, ոչ թե այդ պացիֆիզմով կերակրվել եւ անընդհատ ուրեմն հանձնել ու հանձնել։ Անդրադառնանք նոր նշանակումներին, կադրային նշանակումներին եւ պաշտոնակություններին։ Սուրեն Պապիկյան, ինչպես գիտենք, նշանակվեց ՊՆ նախարար։ Այստեղ նաեւ հարց է առաջանում, որն է զինված ուժերի ԳՇՊ-ի պատասխանատվության աստիճանը։ Դե այդ հարցերը վաղուց են տրվում հանրության կողմից եւ այդ հարցերի պատասխանները չկան ու չկան։ Մենք պատերազմից ամբողջ պատերազմի պատասխանատվության խնդիրը դեռևս չենք լուծել, չէ՞, 1 տարի է անցել, բայց ուրեմն դեռևս մեկնաբանում են, որ գնում է նախաքննություն, չգիտեմ, գնում է քննություն եւ այլ եւ այլն։ Որևէ պատասխանատվության կանչված մարդ չկա, դա ուրեմն դատավճիռ չկա եւ այլ եւ այլն։ Ընդհանրապես կանքրեական գործեր հարուցված, ինչ որ հարցաքննությունների են կանչել, ինչ որ անձանց քննի հանձնաժողովը։ Հա, եւ վերջ։ Այդ բայց որ ազնվորեն, եթե խոսենք վերջի 3 տարվա ընթացքում, նախկինից էլ, չէ, վաղուց այդ խնդիրը կար, քրեա օլիգարխիայի հետ կապված, ուրեմն կոռուպցիայի հետ կապված հազար մի խնդիրներ կար։ Մենք 3 տարվա կտրվածքով էլ որևէ դատավճիռ չունենք, չէ՞։ Բա եթե 3 տարվա կտրվածքով չունենք դատավճիռ, սպասել, որ ներկա կառավարողները կարող են այս 1 տարվա ընթացքում ինչ-որ բան անել, անտեղի սպասումներ են, չէ՞։ Դե այդ մարդիկ ապացուցել են իրենց անճարությունն ու անտաղանդությունը պետական կառավարում իրականացնելու տեսանկյունից։ Շնորհակալություն, պարոն Սարոյան, հարցազրույցի մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, որ ներքաղաքական եւ արտաքին քաղաքական խնդիրներ քննարկեցին քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին դրատվականի եթերում։